Բարև ձեզ, ինչ հետևություններ կարող եք անել, հա, առաջին Ատյանը իր որոշմամբ ըստ էության համարեց, որ դատախազությունը չի հստակ ձևակերպել բողոքը Նարեկ Մալյանի դեմ, բայց առաջին Ատյանից դժգոհ է դատախազ առաջին Ատյանի որոշումից և հիմա դիմել են վերաքննիչ դատարան։ Բարև ձեզ, Նարեկ Մալյանի նկատմամբ շինցու քրեական գործերի շարքը շարունակվում է եւ սա այդ շինցու քրեական գործերի շրջանակներում է եւս Նիկոլ Փաշինյանի կողմից ուզուրպացված դատաիրավական համակարգը փորձում է քայլեր ձեռնարկել, որպեսզի լրացնի այն գործիչներին, որոնք ունեն ազգային եւ հայկական օրակարգ, այս գործը այդ գործերի շրջանակներում եւս մենք կարող ենք դիտարկել եւ էությունն ընդհանուր առմամբ կարող ենք փաստել, որ Նիկոլ Փաշինյանի եւ իր գրպանային դատավորների եւ դատախազների համար կարեւոր չի գործի էությունը, կարեւոր է մարդը, ում նկատմամբ նրանք այդ քրեական հետապնդումները իրականացնում են քաղաքական դրդապատճառներից ելնելով միայն։ Նարեկ Մալյանի այս գործի շրջանակներում կարող ենք փաստել, որ Նարեկ Մալյանը ոչինչ նորից չի արել, որը որ օրենքի հետ կարող է հակասություններ ունենալ։ Ուղղակի Նիկոլ Փաշինյանը խիստ վախեր ունի Չաուշեսկուի մասին հիշելուց, այսինքն Չաուշեսկուն, ով գնդակահարվել է որպես ազգի դավաճան, դավաճանների մոտ վախ է առաջանում, որ կարող են նրանք էլ ունենան Չաուշեսկուի ճակատագիրը, այլ բացատրություն ես չեմ տեսնում, որ կարելի էր Չաուշեսկուի վերաբերյալ այդ բեմականացված գործընթացը դիտարկել որպես ինչ-որ հակաիրավական բան, որովհետև դա պատմական փաստ է, առանց որևէ ակնարկի արված, ոչ մեկին չվերաբերվող, վերաբերվելով միայն Չաուշեսկուին և նրա կնոջը, ովքեր, նորից եմ կրկնում, գնդակահարվել են որպես ազգի դավաճաններ, և մեզ համար ակնհայտ է, որ այս պրոցեսները շարունակական են լինելու այնքան ժամանակ, քանի ազգադավը իշխանության է, և Նիկոլ Փաշինյանը կալանավորելով Նարեկ Մալյանին, կալանավորելով այլ քաղբանդարկյալների Արմեն Աշոտյանին, Մամիկոն Ասլանին և մնացած քաղբանդարկյալներին, հանձնում է մեր հայրենիքը և փորձում է լրացնել այն գործիչներին, ովքեր որ միշտ դեմ են արտահայտվել այդ պարտվողական քաղաքականությանը, ում համար Արցախը հայկական է, ում համար Արցախը Ադրբեջանի կազմում անընդունելի է, և մենք այսօր այստեղ ենք աջակցություն Նարեկ Մալյանի, մենք այսօր այստեղ ենք ասելով, որ մենք թույլ չենք տալու, որ Նիկոլ Փաշինյանը իր դավադիր ծրագրերը ավարտին հասցնի և հանձնի Հայաստանը, ինչպես հանձնեց Արցախը։ Պարոն Դանելյան, փաստորեն կարող ենք հետևություն անել, որ դատախազը ըստ էության Չաուշեսկուին նույնականացնում է Նիկոլ Փաշինյանի հետ, համարելով, որ Նիկոլ Փաշինյանը ևս նույն բաներն է արել իր պետության համար, նույն հանցանքները, ինչ որ Չաուշեսկուն, դրա համար էլ փաստորեն վրդովել է, հա, դա ազդել է նրա վրա, դատախազի վրա։ Կարող ենք այդպիսի ենթադրություններ անել։ Շատ ճիշտ դիտարկում եք անում, որովհետև դրա մասին չի խոսել Նարեկ Մալյանը, դրա մասին խոսել է դատախազը, չընդունելով արդարացումը Նարեկ Մալյանի, այսինքն նրանք ինչ-որ միտում են տեսնում Նարեկ Մալյանի պատմական ակնարկի վերաբերյալ, իսկ պատմական ակնարկի վերաբերյալ նորից նշեմ, որ այդ պատմական ակնարկը եղել է հիմնված փաստերի վրա, այն է Չաուշեսկու և իր կնոջ գնդակահարումը, թե ինչ կապ ունի դա Նիկոլ Փաշինյանի հետ, թե ինչ կապ ունի դա դատախազի հետ, արդեն իրենք են դրա մասին խոսում, ոչ թե մենք կամ Մալյան Նարեկը, այսինքն նրանք տեսնում են նմանություններ և նրանք փորձում են ապացուցել, որ դա ինչ-որ ակնարկ է, ինչ-որ օրենքի հետ կապ չունեցող շրջանակներում, ես ևս մեկ անգամ ուզում եմ փաստել, որ դա ընդհանուր առմամբ բեմականացում է պատմական ակնարկով, այսինքն դա որևիցե մի իշխանական իշխանության ներկայացուցիչի նկատմամբ բռնության կոչ չէ կամ ինչ-որ ակնարկ չէ այդ ուղղությամբ, որովհետև մենք կողմ ենք
ժողովրդավարությանը, իրական ժողովրդավարությանը, եւ մենք պայքարում ենք, որպեսզի Հայաստանում ուզուրպացված իշխանությունը հեռանա, որ մենք վերականգնենք այն ժողովրդավարությունը, որ եղել է մինչեւ 2018 թվականի ապրիլի 23-ը, որ հայ հասարակությունը Հայաստանի Հանրապետությունում ապրել է եւ անվտանգ եւ բարեկեցիկ, իմանալով իր վաղվա հայկական օրակարգը եւ հայկական տեսլականը, չմտածելով, որ վաղ ադրբեջանցին գալու է իր տուն, եւ Նարեկ Մալյանը այն մարդկանցից է, ով պայքարում է այդ գաղափարների համար, այն գաղափարների, որոնք ապրում են յուրաքանչյուրիս մեջ, այն է ազգ, հայրենիք, պետություն սկզբունքները։ Շնորհակալություն։